Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լիտիա Մարկոսեանը Բնիկ Ժողովուրդներու Կենսաբազմազանութեան միջազգային գիտաժողովին։ Լույս տեսեր Արեւմտեան Հայաստանի Հայրենիք պաշտօնաթերթը։ Հարցազրույց մշակութաբան Կարինէ Հակոբեանի հետ։ Թուրքիան Հայաստանէն զիջումներ կակնկալէ, սպիացող վերքեր, Սպիտակի աւերիչ, երկրաշարժէն, անցեր 32 տարի։ Թուրքիան մտադիր է վարձկաններու նոր խումբ տեղակայել Լիբիայի մեջ։ Արեւմտեան Հայաստանի դեսարժան վայրերը։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության խորհրդարանի փոխոսնակ լիգին Լիդիա Մարգոսյանը նոյեմբերի 28-ին մասնակցել է Բնիկ ժողովուրդներու Կենսաբազմազանութեան միջազգային գիտաժողովին, որը տեղի ունեցել է տեսակապի միջոցով։ Կենսաբազմազանութեան միջազգային բնիկներու ֆորումը իր շուրջ կհամախմբէ բնիկ ժողովուրդներու կառավարութիւններու, հասարակական կազմակերպութիւններու, ներկայացուցիչներու, գիտնականներու ու ակտիվիստներու, որոնք այս եւ այլ կարեւոր միջազգային բնապահպանման հանդիպումներու շուրջ կհանդիպին ու կօգնեն համագարկել բնիկ ռազմավարութիւններ, բնիկներու իրավունքը ճանաչելու եւ հարգելու, պետական բարդավորութիւններու մեկնաբանութիւններու վերաբերյալ։ Լույս տեսավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտօնաթերթը։ Արեւմտեան Հայաստանի պաշտօնաթերթը բարբերաբար կհրադարակվի ամենամսվա սկիզբ արեւմտա հայերենով։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Western Armenia TV-ի եթերով մշակութաբան և հրապարակախոս Կարինի Հակոբյանը ներկայացուց Արցախյան պատերազմի ժամանակ մեծապես տուժած մշակութային ոլորտները, որոնց պահպանումը Հայաստանի Հանրապետության և Արցախի համար պետք է լար առաջնային և մինչ մշակութային այս պատերազման հրաժեշտ ձեռքայլեր ձեռնարկել, որը հնարավորություն կուտար խուսափել անդառնալի հետևանքներն, նշեց համաշխարհայնացման հնարավոր վտանգները, որուն մեջ այժմ ողջ ծավալով ներգրավված է Հայաստանը, տվյալ իրավիճակին մեջ առավել նպաստավոր ելքերը և ճիշտվարվող քադրային քաղաքականություն։ Հարցազրույցը կարող եք դիտել մեր պաշտոնական YouTube կանալիքով։ Անկարան չհամացան ներգարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ առանց Երևանի գոմեզիչումներու։ Նովոստի ՆԿ-ի նման գարձիկ հայտներ է Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Հայաստանի Հանրապետության գիտություններու ազգային ակադեմիայի ակադեմիկոս Ռուբեն Սաֆրասյանը։ Դեկտեմբերի 3-ին Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն ԵԱՀԳ արտգործնախարարներու խորհրդի 27-րդ նիստի նշավ, որ Արցախի վերաբերյալ համաձայնագրերը կարող են թերական ազդեցություն ունենալ Հայաստանի և Թուրքիայի հարաբերություններու վրա։ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի համաձայնագիրը 3 տասնամյակ խաղաղության հասնելու իրական հնարավորություն է սավան։ Ելնելով ընդհանուր առմամբ Թուրքիայի դարաշրջանային քաղաքականութենեն, մասնավորապես Հայաստանի նկատմամբ, մենք կարող ենք փաստել, որ Անկարան չունի իրական կամք, այդ թվի նաև ցանկություն բարելավելու հարաբերությունները մեր երկրի հետ շեշտեցան։ Մասնավորապես նման մտադրություններու բացակայությունը ըստ Թուրքաքեդի գահաստատի Հայաստանի նկատմամբ Թուրքիայի ղեկավարության քաղաքական տեսակետները։ Այս առումով մենք կգնգալենք երակոմ հարճակակիրեն Արցախի և ռուս-թուրքական վերահսկողության վերաբերյալ, որ Հայաստանի և Թուրքը միջև հարաբերություններ ու կարգավորում դեղի չունենա։ Ամբողջական հոդվածը հասանելի է մեր կայքեչեն։ Հայաստանի մեջ 32 տարի առաջ տեղի ունեցավ խոշոր բնական աղետ, որը լուրջ մարդահրավեր դարձավ երկրի համար։ Հաշված վարկյաններու ընթացքին աւերիչ երկրաշարժը հազարավոր շինություններու փլուզման, տասնյակ հազարավոր մարդկանց մահվան պատճառ դարձավ։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին տեղական ժամանակով ժամը 11:41-ին Հայաստանի հյուսիսին տեղի ունեցավ աւերիչ երկրաշարժ Էպիկետրոնին 10 բալ ուսկնությամբ։ Սպիտակի երկրաշարժը կպատկանի այսպես կոչված ցիկլի երկրաշարժներուն՝ նախացնցումներ, հիմնական ցնցում, հետ ցնցում։ Երկրաշարժը ընդգրկել է Հայաստանի Հանրապետության տարածքի մոտ 40%-ը, դուժեց 21 քաղաք և շրջան, 342 գյուղ, ամբողջով ինգա մասնագյավիրվեցան Սպիտակ, Լենինական, Գիրովական, Ստեփանավան քաղաքները և 100-ն ավելի գյուղեր ու բնակավայրեր։ Անօթևան մնացին 514,000 մարդ, դարբեր աստիճանի վնասվածքները ստացավ մոտ 20,000-ը, զոհերու թիվը կազմեց 25,000։ Աւերիչ երկրաշարժի հետևանքով ավիրվեցավ Հայաստանի Հանրապետության ամբողջ բնակֆոնդի 17%-ը, թաթարեց գործել 100-ն ավելի արդյունաբերական ձեռնարկություն, մեծ վնաս հասավ նաև ճարտարապետական, պատմական, արվեստի հուշարձաններուն։ Թուրքիան վարձկաններու լրացուցիչ խումբ կուղարկել Լիբիա, չնայած երկրի քաղաքացիական պատերազմին իրար հակառակորդ երկու խմբակցություններու միջև ձեռք բերված համաձայնությանը, որով գոչ կնի Անկարային դուրս բերել վարձկաններուն։ Այս մասին հայտնել է ter.am-ը։ Լիբիայի ասկային բանակը, որը գենթարգվի գեներալ Խալիֆա Հաֆտարին և Թուրքիայի ու Մագի գոմեաչակցությունը ստացող ասկային համաձայնության կառավարությունը Լիբիայի մեջ իշխանության համար կբայքարին 2014 թվականին ի վեր։ Երկու կողմերը հրաթաթարի պայմանավորվածություն ձեռք բերած են հոկտեմբերին Ժնևի մեջ Մագի միջնորդությամբ։ Համաձայնագիրը կդերեն մեկը գենթաթրեր բոլոր ռազմական միավորումներու և զինված խմբավորումներու դուրս բերում ռազմաճակատեն, ինչպես նաև վարձկաններու և օտար երկրաքրոհայիններու հերացում երգիրեն։ Այնուամենայնիվ, մարդու իրավունքներու սուրիական դիտորդական կենտրոնը հայտնել է, որ Թուրքիան կպատրաստվի սուրիայեն ավելի շատ վարձկաններ ուղարկել Լիբիա հաջորդ շաբաթ։
Գենտրոնի դվյալներով նոյեմբերին արդեն Թուրքիան 18,000 սուրիացի և 2,500 թունիսցի վարձկաններու ուղարկած էր Լիբիա։ Արեւմտեան Հայաստանի Կարինէ Հակոբեանի քարայազը Քավարի հյուսիսարևելքին գտնվող գրաքարային ժայռերուն մեջ, իսկ դեպքի արևելք նայող մեծ հատվածը պատկերված է հայկական հետքեր գրող նկարագրություններ։ Այս բնակավայրին մեջ հայտնաբերվել են հայերուն պատկանող թրոշմներ և դարեր։ Նման դարեր կան նաև Գարսի Քեիկլի թեփե և Որդուի Էսատլը ժայռերուն վրա։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արդվին օրորոցային ստեղծագործություն։Ես Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի Պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեան։ Մնացեք խաղաղությամբ։